Արմդերի լրատվական, բանախակամ, մեկու կես... Որ լարատվ... Արմդերի, հա։ Բանախակամ, մեկու կես տարվա կյանք է կայդու հանդաստան խատեսում այս իշխանության համար։ Առավելագույնը։ Ունեք ուշանալու և ձեր կանխատեսումները ունեք որոշակի վերլուծությունը, թե ի վերջո ով կլինի հաջորդ իշխանություն, որտեղ նաև նոր ուժեր են հայտ գալիս, հասկանալի է, որ դուք պայքարելու եք իհարկե, բայց ամեն դեպքում ըստ ձեզ ունեք կանխատեսումներ ով կլինի։ Նայեք, ես կանխատեսումներ ունեմ, բայց պատրաստ չեմ կիսվել այդ կանխատեսումներով, ինչ վերաբերվում է նոր ուժերին, շատ բնական եմ համարում, որովհետև քաղաքական դաշտը էապես փոխվել է, եթե մենք նայենք այսօր այդ քաղաքական դաշտի այս պատկերն է իսկապես փոխված, միայն կողջունեմ, եթե կարող նոր քաղաքական ուժեր ի հայտ գան Հայաստան, միայն կողջունեմ, այդ մտահոգությունը չունենք, համենայն դեպս եթե հայտնվեն ուժեր, որոնք որոշակի այսպես զանգվածի վրա միգուցե ոչ մեր կավերացնեն իրենց ազդեցությունը, միայն ողջունելի կլինի։ Ուղղակի կապված է, թե ինչ կարգի ուժեր են, ինչ նպատակներ են հետապնդում, ինչ կարգախոսներով են կառուցելու իրենց քաղաքականությունը Հայաստանում։